Բարեզ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, այսօր մենք պատրաստվում ենք խոսել կրթության, կրթության բովանդակության, ազգային անվտանգության համակարգում կրթության ունեցած դերի և նշանակության մասին։ Թեմայի շուրջ պատրաստվում ենք զրուցել ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովի կրթության և գիտության հանձնաժողովի նախագահ պարոն Արտակ Դավթյանի, հոգեբանական գիտությունների թեկնածու դոցենտ Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի գիտահետազոտական կենտրոնի տնօրեն պարոն Կամո Վարդանյանի հետ։ Ողջույն պարոնայք, շնորհակալություն հրավեր ընդունելու համար, սակայն միջ բուն թեմային առադառնալ առաջարկում եմ դիտել փոքրիկ տեսանյութ, որից հետո կվերադառնանք տաղավար և կքննարկենք նյութը։ Մոտ 2.5 հազար ամյակ առաջ չինացի մտածող և փիլիսոփա Կոնֆուցիոսը, երբ նրան հարցրել են, թե ինչ է պետք պետության ծաղկման համար, պատասխանել է, որ անհրաժեշտ է 3 բան. շատ հաց, ուժեղ բանակ, ուղեղների համապատասխան վիճակ։ Վերջինը անկասկած անմիջականորեն պայմանավորված է կրթության մակարդակով։ Հայտնի է, որ փոքր ազգերն ու պետությունները էլ ավելի մեծ ուշադրություն պետք է դարձնեն այն սակավաթիվ ռեսուրսներին, որ ունեն, որպեսզի կարողանան ապահովել պետության ու հասարակության նորմալ ձևավորումն ու զարգացումը։ Այդ ռեսուրսների շարքում մշտապես առաջնային է եղել և մնում է ինտելեկտը, որի զարգացման հիմնական միջոցներից է կրթությունը, ազգային անվտանգության համակարգի կարևորագույն բաղադրիչներից մեկը։ Այս առումով չափազանց կարևոր է կրթության բովանդակությունը, որը հայեցակարգային խնդիր է և ֆունդամենտալ նշանակություն ունի կրթական բնագավառի հետագա փոխակերպումների համար։ Ներկայումս Հայաստանի կրթական համակարգը կանգնած է իմաստավորման անհրաժեշտության առջև, բայց միաժամանակ անկախ չէ ներքին ու արտաքին գործոնների ազդեցությունից։ Ազգային կրթության մյուս կարևոր հիմնախնդիրը կրթության նպատակն է, որը պետք է բխի ազգային պետական շահերից։ Կրթությունը մարդուն մասնագիտական գիտելիքներով զինելու հետ միաժամանակ պետք է տա նաև աշխարհայացքային կողմնորոշումներ։ Առաջին հարցս, պարոն Դավթյան, ցանկանում եմ հղել ձեզ, գաղտնիք չէ, որ կրթությունը հանդիսանում է ազգային անվտանգության համակարգի կարևոր բաղադրիչը, և ցանկանայի մեկնաբանեք, որքանով է կրթությունը մեր հայկական հայաստանյան կրթությունը իր առջև դրված խնդիրը լուծում այս համատեքստում, որպես ազգային անվտանգության կարևոր առանցքային մաս։ Բնականաբար և կրթությունը, և գիտությունը։ Արտակ Դավթյան 1983-84 թվականներին աշխատել է Աբովյանի մարզադպրոցում որպես մարզիչ, 90-92 թվականներին և 94-97 թվականներին Ագրոարտ բանկի Աբովյանի մասնաճյուղում եղել է տնտեսագետ, այնուհետև կառավարիչ։ 1998-2003 թվականներին Հայաստանի Հանրապետության երկաթուղու փոխադրումներ պետական փակ բաժնետիրական ընկերության փոխտնօրենն է եղել, ապա տնօրենը, հայկական երկաթուղի փակ բաժնետիրական ընկերության գլխավոր տնօրենի տեղակալ։ 2003-2004 թվականներին եղել է էներգետիկայի փոխնախարար, 2007-ին ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր։ Ըստեղության կրթության ամենաբարձր աստիճանը դա գիտության համակարգն է կամ ամբողջ այդ ոլորտը, յուրաքանչյուր երկրի համար ազգային անվտանգության կարևորագույն բաղադրիչ են հանդիսանում, և հիմնական առաքելությունը կրթության դա մարդկային որակյալ կապիտալի առկայությունն է և ավելի շատ միտված է ապագային, ինչն էլ ավելի է կարևորում հենց կրթության և գիտության դերն ու նշանակությունը ցանկացած երկրի համար, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության համար։ Եթե իմի բերելու լինենք, թե ինչ ունենք այսօր և ինչպիսին է հանրակրթության ցուցանիշները, մասնագիտական կրթության, գիտական ոլորտի նվաճումները, ապա ըստ էության մենք տարածաշրջանային մեր հարևան երկրների, Ադրբեջանի ու Վրաստանի հետ համատության մեջ պիտի փորձենք դիտարկել, և այս առումով կարծում եմ, որ որակական որոշակի ցուցանիշներ, եթե բերելու լինենք, դա ունենք հանրակրթությունում միջազգային առարկայական օլիմպիադաներում նվաճած մրցանակներով մենք առաջատարն ենք անկասկած այս երկու երկրների հետ հայեմատության մեջ, եթե դիտարկելու լինենք, թե Հայաստանի Հանրապետության որքան քաղաքացիներ են ընդունվում առաջնակարգ բարձրագույն ուսումնական հաստատություններ, վարկանիշային հաստատություններ, այստեղ ևս մենք առաջատարն ենք հանդիսանում, եթե
միջազգային ներգրավվածության որոշակի ցուցանիշներ մենք եւս բերելու դիտարկելու լինենք այս առումով եւս կարծես թե մեր հարևան երկու երկրները Հայաստանի Հանրապետությանը հասնելու որոշակի անելիքներ ունեն սակայն կարծում եմ որ բոլոր ժամանակներում էլ շատ բարձր ու շատ ավելի խիստ պահանջներ են ներկայացնում մեր հանրությունը կարթության վերաբերյալ եւ սա կարծում եմ որ ոչ միայն դրական է այլ նաեւ ուղղակի դարերով արդենից ձևավորված ոչ միայն ավանդույթ, այլ մեր ինքնության մի մասն է կազմում, սա եւս պիտի ընդունենք, առավել եւս որ տարածաշրջանում մենք գիտենք, որ եթե Վրաստանը իր աշխարհագրական ամենաբարենպաստ դիրքի շնորհիվ է առաջատար, Ադրբեջանը իր ունեցած ռեսուրսների շնորհիվ եւ առաջին հերթին էներգետիկ ռեսուրսների, ապա մեզ մոտ դա մարդկային կապիտալն է, որը կարծում եմ, որ բոլոր ժամանակներում էլ եղել է առաջատարը եւ մենք էլ մեր հերթին պիտի անենք ամեն ինչ, որպեսզի առաջատարի դիրքերը չզիջենք։ Խնդիրները բազմաթիվ ու բազմազան են, եւ եթե զուտ բովանդակային առումով եւ որակական առումով գնահատելու լինենք, ապա կարծում եմ, որ մենք պիտի անենք ամեն ինչ, որպեսզի հանրապետության, զուտ հանրակրթության, եթե բնագավառը գնահատելու լինենք, հանրապետության բոլոր 1400 հանրակրթական ուսումնական հաստատությունները ապահովեն այնպիսի որակ կրթության, ինչպիսիք ապահովում են առաջատար ուսումնական հաստատությունները, դրանք հայտնի են, դա եւ Շիրակացին է, Ճեմարանը եւ Քվանտ վարժարանը եւ Գյումրիում Ֆոտոնը, Վանաձորում Էվրիկան, բոլորին չթվարկենք, բոլոր ուսումնական հաստատությունները հայտնի են եւ եթե մենք որոշակի միջինացված ուրեմն այդ որակական ցուցանիշները բերենք, հասցնենք այն աստիճանի, որոնք ուղղակի ընդունելի կլինեն եւ ծնողների եւ աշակերտների եւ ոլորտի պատասխանատուների կողմից, կհամարենք, որ մեր աշխատանքը մենք լավ ենք իրականացնում։ Շնորհակալություն, դեր կանրադառնանք մենք խնդիրներին եւ մարտահրավերներին կրթության ոլորտի, բայց շարունակելով նախորդ հարցը, նախորդ թեման, պարոն Վարդանյան, մենք գիտենք, որ կրթության հիմնական առաքելությունը դա մասնագետներ պատրաստելն է, բայց նաեւ կրթությունը պետք է ունենա բովանդակություն, հստակ բովանդակություն եւ առաքելություն, որն է ծառայել ազգային պետական շահերին։ Հատկապես, ինչպես դուք պարոն Դասյան ճիշտ նշեցիք, փոքրաթիվ ռեսուրսներ ունեցող երկրի համար ինտելեկտը եւ կրթությունը այլընտրանք կարող է հանդիսանալ ստեղծված աշխարհակահաղակական պայմաններում։ Այդ տեսակետից մեր կրթությունը որքանով է ծառայում մեր ազգային պետական շահերին եւ ինչ անելիքներ ունեն, միգուցե ընդհանրապես այդ առաքելությունը պետք չէ կրթությանը վերագրել։ Ես ձեզ ասեմ, որ ինչպես մենք գիտենք, կրթությունը դա գիտելիքների, կարողությունների, հմտությունների համակարգի փոխանցման, յուրացման, դրա հիման վրա անձի մոտ ստեղծագործական մտածողության, ստեղծագործական երևակայության, արժեքների, աշխարհայացքի ձևավորման գործընթացը եւ արդյունքն է։ Կամո Վարդանյան 1991-ից 96 թվականներին եղել է Երևանի ավանդական բժշկության համալսարանի ուսումնական մասի վարիչ։ 1996-ից 2000-ականներին ստոմատոլոգիական ֆակուլտետի դեկան։ 2000-ից 2009 թվականներին դասավանդել է Վազգենյան հոգևոր դպրանոցում։ 2000 թվականից դասավանդում է Էջմիածնի հոգևոր ճեմարանում։ Եղել է մի շարք կրթական եւ վերապատրաստական ծրագրերի համակարգող, ղեկավար ու դասախոս։ 2010-14 թվականներին եղել է Երևանի Պետական Համալսարանի հոգեբանության ֆակուլտետի հոգեբանության պետական քննական հանձնաժողովի նախագահ։ 2010-ից Խաչատուր Աբովյանի անվան Հայաստանի Պետական Մանկավարժական Համալսարանի գիտահետազոտական կենտրոնի տնօրենն է։ Մի շարք գիտական հանդեսների խմբագրական խորհրդի անդամ է։ Հեղինակ է 70-ից ավելի գիտական հոդվածների եւ ուսումնական ձեռնարկների։ Եթե մենք ավելի պարզ ասենք, կրթության հիման վրա տեղի է ունենում գիտելիքների արժեքային համակարգի ավանդույթների փոխանցում սերնդից սերունդ։ Եթե մենք
փորձում ենք այս համատեքստում հասկանալ կրթությունը, ապա մենք նկատում ենք, որ ցանկացած պետության մեջ կրթությունը հատկացվում է շատ կարևոր բաղադրամաս։ Այն համարվում է ռազմավարական բաղադրամաս։ Եվ մենք նկատեցինք վերոնշյալից, որ միայն գիտելիքը չի կրթությունը։ Դա այն ամբողջական համակարգն է անձի մեջ ներդրված, որի շնորհիվ անձը կարողանում է կողմնորոշվել շրջապատող միջավայրում և հատկապես մասնագիտական միջավայրում։ Եվ եթե մենք այս համատեքստում սկսում ենք ուսումնասիրել և փորձել վերլուծել այսօրվա հայկական կրթությունը, մենք նկատում ենք, որ որոշակի բաղադրատարեր այս գործընթացում գալիս են նաև մեր ազգային ավանդույթներից։ Հայը միշտ եղել է կրթասեր։ Դա այն վկայում պատմության տարբեր ժամանակահատվածներում հայ ժողովրդի տարբեր եվրոպական առաջավոր բուհերում կրթվելու մեծ ցանկությունը, որը շարունակվում է նույնպես ներկայում։ Այո, մեր ժողովուրդը ունի ցանկություն կիրթ սերունդ դաստիարակելու և պատրաստելու։ Այսօրվա հայկական կրթական համակարգը, որը իր մեջ ներառում է ոչ միայն դպրոցական համակարգը, այլ նաև բուհական համակարգը, բուրըն փոփոխությունների, բարեփոխումների գործընթացում է գտնվում։ Ես տեղյակ եմ, որ մի շարք մասնագետներ գտնում են, որ այս բարեփոխումները պետք չի։ Բայց միևնույն ժամանակ մենք չենք կարող այս բարեփոխումներին չգնալ, որովհետև մենք հետ կմնայինք միջազգային որոշակի չափանիշներից, և այդ էր պատճառը, որ մենք գնացինք այդ բարեփոխումներին, որպեսզի տեղյակ լինենք, հասանելի լինենք եվրոպական և միջազգային կրթական համակարգին։ Այդ տեսակետից մենք ունենք որոշակի ձեռքբերումներ, բայց միևնույն ժամանակ տեղայնացման հետ կապված որոշակի խնդիրներ ունենք, և ես կարծում եմ, որ արդյունավետ կրթական համակարգը դա ռազմավարական համակարգ է իրենից ներկայացնում և իսկապես ծառայում է տվյալ երկրի անվտանգության խնդիրներին։ Այդ տեսակետից երկրի պետության հասարակության ուշադրության մեջ պետք է լինի անընդհատ կրթական համակարգ։ Եվ մենք այսօր գիտենք, որ կան պետություններ, որոնք կրթական պետություններ են իրենցից ներկայացնում. Ճապոնիան, Գերմանիան, նույն ինքը Մեծ Բրիտանիան, որը առաջ նավթարդյունաբերությամբ են զբաղվել են նավաշինության, ածուխի արտահանմամբ, իսկ այսօր արդեն իրենք իրենց համար ստրատեգիական ուղղություն են համարել կրթությունը, և տարբեր պետությունների մասնագետներին կրթում են համապատասխան մասնագետներ պատրաստելով։ Այդ է պատճառը, որ լուրջ մոտեցում պետք է ցուցաբերվի այս խնդրին։ Ես ձեզ ասեմ, որ մեր մոտ Հայաստանի Հանրապետությունում բարեփոխումների հիմքում դրված է որակյալ կադրերի, որակյալ մասնագետների պատրաստումը, թե դա որքանով է իրականացվում, որքանով է վերջնական արդյունքը դրսևորում, մենք հիմա չենք կարող ասել, որովհետև սա գործընթաց է, որը սկսվել է, և այդ գործընթացը պետք է որոշակի փուլ անցնի, որպեսզի մենք հասկանանք, բայց ունենք կոնկրետ ձեռքբերումներ։ Ձեռքբերումներ, որ այսօրվա մեր ուսանողը կարող է ազատ տեղաշարժվել, կրթություն ստանալ եվրոպական, արևելյան խոշոր բուհերում, այդ թվում նաև մենք ունենք փաստացի դրվագներ, որ արտասահմանից կարող են գալ և մեր մոտ կրթություն ստանալ։ Սա ձեռքբերում է, որտեղ այստեղ ոչ միայն գիտական կարողությունների հետ կապված արժեքներից, այլ մենք ձեռք են բերում նաև այլ տեսակի արժեքներ, որոնք դասիրակում են գիտնականին։ Շնորհակալություն, պարոն Դասյան, կրթության համակարգին մոտ կանգնած մարդ որպես գոնե օրենսդրական մասով, մենք ռազմավարական մոտեցում ունենք կրթությանը այս համատեքստում, որպես ոչ թե միայն կրթություն տալու միջոց, գիտելիք տալու միջոց, մասնագետ պատրաստելու միջոց, այլ ռազմավարական համակարգ որպես, այսինքն մենք մեր ապագա տեսլականը, գոնե ապագա մի քանի տարիների կտրվածքով պատկերացնում ենք կամ նախանշում ենք, որպեսզի հասնենք որոշակի ինչ-որ նշաձողի կամ Ա կետից Բ կետ գնալու այդ ճանապարհը մշակված է։ Գիտեք, միանշանակ այո, և եթե խոսքը գնում է զուտ մասնագիտական կրթությանը, ապա գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունը Բոլոնիայի համաձայնագրի անդամ երկիր է հանդիսանում, և գիտեք նաև, որ մեկ ամիս առաջ Հայաստանը հենց հյուրընկալել էր բարձրագույն ուրեմն կրթության նախարարներին Եվրոպայի 47 երկրներից կային պատվիրակություններ, և մեծ մասը 48 երկրից, որովհետև մեկն էլ գիտեք, որ Բելառուսի Հանրապետությունն էր, որը միացավ այդ համաձայնագրին, և այդ երկրների մեծ մասը հենց նախարարների մակարդակով էին ներկայացվում Հայաստանի Հանրապետությունը։
Եվ որպես ուղղակի վերջնական նպատակ, այսպես ասեմ, Բոլոնիայի համաձայնագրի, դա այն է, որ Հայաստանի Հանրապետության մասնագիտական ուսումնական հաստատությունների տված դիպլոմները պիտի ճանաչվեն անդամ բոլոր երկրներում, եւ նույն անդամ երկրների տված ուրեմն մասնագիտական կրթության դիպլոմները կամ վկայականները ճանաչելի պիտի լինեն Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն նպատակը ֆիքսված է, նպատակին հասնելու ուղղությունները եւս մենք գիտենք, դա այն հիմնական ուղղություններն են, որոնք ամրագրված է Բոլոնիայի համաձայնագրում կամ հռչակագրում, եւ այս առումով եւ նպատակը եւ անելիքները շատ հստակ են։ Հիմա տեսեք զուտ օրենսդրական առումով վերջին տարիներին իրականում բավականին լուրջ աշխատանք է կատարվել, բավական է նշել միայն, որ 3 մայր օրենքներ են ընդունվել, իսկ իրականում դրանք 4-ն են, խոսքը վերաբերում է եւ հանրակրթության մասին օրենքին, խոսքը վերաբերում է զուտ գիտական առումով ակադեմիայի մասին օրենքին, փորձակնության մասին օրենքին եւ հանրակրթության մասին օրենքում մենք կատարեցինք փոփոխություններ, որով 1.5 մայր օրենք, 1.5 մայր օրենք ուժը կորցրած ճանաչվեց, դա համընդհանուր ներառման անցման, ուրեմն այդ օրենսդրական փոփոխությունները, փոփոխություններն էին, որոնք որը կատարվեց, ուրեմն վերջերս ընդունվեց այդ օրենքը վերջերս։ Եվ այս առումով եւս զուտ օրենսդրական առումով այս աշխատանքը, բնական է, որ դրանից հետո նաեւ ենթաօրենսդրական այդ ակտերի ընդունումը եւ ընդհանրապես համակարգում բավականին լուրջ փոփոխությունները, իսկ գիտեք, որ կրթական համակարգը ինքը բավականին լուրջ պահպանողական, այո, բավականին լուրջ պահպանողական, ուրեմն համակարգ է եւ ավանդույթներ է իրենից ներկայացնում, եւ այս առումով ներկատարած քայլերը համահունչ են ուղղակի միջազգային կրթական դաշտում տեղի ունեցող պրոցեսներին։ Իսկ եթե սրան նաեւ ավելացնենք, որ Դիլիջանի միջազգային դպրոցի առկայությունը Հայաստանի Հանրապետությունում արդեն աշխարհի կրթական քարտեզում Հայաստանը ներկայանում է որպես ուրեմն կրթության կենտրոններից մեկ, ներկայացնենք այն, որ նույն ԱԻՊ դպրոցի արդեն իսկ առկայությունը Հայաստանի Հանրապետությունում, այսինքն ոչ միայն օրենսդրական քայլեր են արվել, այլ նաև կոնկրետ գործնական քայլեր, որոնք ինչ խոսք միտված են ուրեմն եւ մասնագիտական այդ կարևորագույն նպատակի իրականացմանը եւ ովանդակային առումով նաեւ այնպիսի որակի ապահովմանը, որը մարդկային կապիտալի զարգացման համար ամենաբարենպաստ պայմանները կստեղծի։ Այս առումով, եթե կարճ ուղղակի անելիքների մասին, ոչ թե անելիքների, այլ արված գործերի մասին նշելու լինենք, ապա կարծում եմ, որ այսքանն էլ բավարար է, որպեսզի մենք կարողանանք ուրեմն արտահայտել եւ արձանագրել որոշակի առաջընթաց, իհարկե ոչ թե որոշակի առաջընթաց, այլ արված գործեր։ Այո, իսկ կրթության ոլորտում արված ուրեմն որոշակի քայլեր, փոփոխություններ, ես արդեն ասացի, որ ապագայի միտված քայլեր են, որոշակի ժամանակ անց, միջնաժամկետ կամ հեռանկարային ժամկետ անց իրենց արդեն որակական դրական ազդեցությունը կունենա նաև մեր կյանքի ամենատարբեր ոլորտների վրա։ Պարոն Վարդան, ես այնուամենայնիվ ցանկանում եմ առադառնալ կրթության բովանդակությանը եւ ընդհանրապես ազգային բովանդակությանը։ Եթե խորթային տարիներին կրթության հետ թեկուզ հանրակրթության բնագավառում գոնե հստակ կար մեխանիզմներ եւ կոնկրետ անելիքներ քարոշական տեսակետից եւ քաղաքացի կամ խորթային քաղաքացի այն ժամանակվա գաղափարախոսության տեսանկյունից մարդ դաստիարակելու խնդիր կար։ Հիմա կարծես թե այդ խնդիրը դրված չի, ես չգիտեմ դա լավ է թե վատ, ես ունեմ իմ սեփական մտածումը իհարկե այս հարցի վերաբերյալ, բայց կարծես թե բովանդակային տեսակետից մենք որոշակի անելիքներ ունենք, մենք դնում ենք մասնագետ, գիտելիք տալու խնդիրը, բայց ազգային դաստիարակություն տալու խնդիրը չկա։
Եվ եթե չեմ սխալվում, աշխարհում կան նախարարություններ, որոնք կոչվում են հենց կրթության և դասիրակության նախարարություններ։ Միգուցե սխալվում եմ, բայց նման տեղեկատվություն կա։ Այդ ձեր մոտեցումները այս հարցերի նկատմամբ, մենք պետք է կրթության հետ տանք նաև դասիրակություն, հենքային դասիրակություն, քաղաքացի հայ մարդ կամ ազգայնական գաղափարներ ստեղծելու տեսակետից, հայնասիրական գաղափարներ, որտեղ թվում է, թե միայն գիտելիք ենք տալիս, կրթություն ենք տալիս, բայց դասիրակության հարցերը երկրորդվում են։ Կրթությունը որպես գործընթաց ենթադրում է և ուսուցում, և դասիրակություն։ Այսինքն, կրթությունը իր մեջ արդեն ներառում է դասիրակության բաղադրամասը կամ գործոնը։ Այս տեսակետից, ինչպես հանրակրթական կառույցներում, այնպես էլ բուհական կառույցներում, խիստ առաջնային է դաստիարակության հիմնախնդիրը և առավել կոնկրետ հայ մասնագետի, հայ աշակերտի պատրաստելու հիմնախնդիրը։ Այն, որ դպրոցական ուսուցման կամ բուհական ուսուցման ժամանակ այս հարցերի վրա ուշադրություն չի դարձվում, ես չեմ ուզում այդպես համաձայնվել, որովհետև ամբողջ դասագրքերը հանրակրթական դպրոցի հրատարակվում են, նաև պահանջներ կա, պահանջներից մեկն է հայ ազգային ավանդույթների առանձնահատկությունների ուսուցանումը, ազգային ֆենոմենի դաստիարակությունը, ինչպես նաև բուհական համակարգում այս խնդիրները հաշվի առնված են։ Սակայն ես ուզում եմ շեշտել, որ այս միջազգայնացման հետ կապված որոշակի արժեքային համակարգ, հատկապես եվրոպական արժեքային համակարգեր բուհական համակարգում խիստ առաջնային են դառնում։ Սա ունի օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառները։ Օբյեկտիվ պատճառներ դրանցից մեկ այն է, որ երևի հայկական բուհական համակարգը չի տալիս այն կրթական մակարդակը, որը տալիս է եվրոպական որևէ կոնկրետ բուհ։ Այստեղից առաջանում է շատ կարևոր խնդիր կրթության համակարգում։ Եթե կրթական բարեփոխումները ինչ-որ ձևով կայացել են, մենք կարող ենք արձանագրել, որովհետև մենք անցել ենք այդ երաշտյան կրթությանը, 12-ամյա կրթությանը, ապա այսօր ժամանակն է, որպեսզի մենք բարձրացնենք որակի խնդիրը։ Այսինքն, իրականացնել կրթություն միջազգային ստանդարտներին համապատասխան, կարողությունների վրա հիմնված կրթություն, այնպիսի կրթություն, որպեսզի ապահովի շուկայում համապատասխան մասնագետի ներառվածությունը կամ կրթություն, որի արդյունքում մենք ունենանք գիտական շրջանառություն, մեր արդյունքը ուղված լինի շուկային։ Ցավոք շրթի Հայաստանում այդպիսի մեծ շուկա չկա, և այդ է պատճառը, որ սովորող ուսանողները, հատկապես բուհական համակարգի, միշտ ձգտում են ինչ-որ չափով ստանալ այլ երկրների բարձրագույն կրթություն, և իրենք ներառվում են համապատասխան կրթական համակարգի և արդյունաբերական շրջանառության մեջ։ Այստեղ մենք շատ լուրջ խնդիր ունենք։ Մենք պետք է բարձրացնենք բուհական կրթության վարկը, մենք պետք է հասնենք նրան որակական առումով, որ մեր մասնագետը, անկախ նրանից ինքը ավարտել է հայկական բուհը, թե եվրոպական բուհը, ինքը տիրապետի այն բոլոր կարողություններին, հմտություններին, գիտելիքներին, որը անհրաժեշտ է տվյալ մասնագիտության համար։ Այստեղ է, որ մենք կապահովենք նաև բարձր դաստիարակություն և ազգային դաստիարակություն, քանի որ սովորող ենք կհասկանա, որ հայկական կրթությունը, բուհական կրթությունը, որը ապահովում է այդպիսի արդյունք, միևնույն ժամանակ ապահովում է իր մնացած արժեհամակարգային առանձնահատկությունները։ Եվ այստեղ մենք լուրջ խնդիրներ ունենք, մենք ունենք նաև ծրագրավորման խնդիր, որ կրթության գործընթացում գիտելիքների հաղորդումը դա միանշանակ եզակի նպատակ չէ, այլ այստեղ ապահովում է նաև դաստիարակչական ֆակտորը։ Եվ ասեմ հետևյալը, որ երբեմն մենք լսում ենք, որ բազմաթիվ աբիտուրենտներ են ընդունվում բուհ կամ մագիստրոսներ են ավարտում, սակայն աշխատատեղ չկա։ Ես ձեզ ասեմ, որ այս գործընթացը նորից ունի իր արդյունավետությունը, եթե ինքը մինչև անգամ աշխատատեղ չի գտնում, ցավոք սրտի չի գտնում, բայց համենայն դեպս բուհական համակարգը իր մոտ սերմանել է, դաստիարակել է որոշակի արժեհամակարգ, որոշակի այնպիսի գործընթացներ, որոնք նրան հնարավորություն են տալիս դիմակայելու տարբեր տեսակի մարտահրավերներին, հոգեբանական կոնֆլիկտային իրադրություններին, ձեռք բերելու որոշակի անձնային մակարդակ, անձնային աճի դրսևորումներ, և սա ապահովում է կրթական համակարգ։ Եվ վերջիվերջո բարձրացնել հասարակության ինտելեկտուալ մակարդակ ընդհանրապես։ Եվ ամենակարևորը, անձի
իր անձի նկատմամբ ունեցած գնահատականը։ Իսկ պարոն Դավթյան, վտանգ չեք տեսնում, երբ որ մենք կադրեր ենք պատրաստում, իրականում այդ խնդիրը կա, մասնագետներ եւ նույն այդ աշխատանք չգտնելու կամ ինչ-ինչ պատճառներով, այսպես ասած, տեղի ունենում ուղեղների արտահոս եւ ցավոք սրտի երբեմն անդառնալի։ Այսինքն ստացվում է մենք թրծում ենք, արտադրում ենք, երթում ենք եւ սպասարկում ենք այլ երկրների կամ այլ հասարակությունների։ Այդ ուղղությամբ ինչ խնդիրների առաջ են կանգնած, ինչ ծավալների է հասնում այդ խնդիրը եւ ինչ քայլեր են արվում մեղմելու, որովհետեւ սա ուղղակի ազգային անվտանգության առաջվող պաստորեն խնդիր է։ Համաձայն եմ ձեզ հետ, որ բնական է, որ ազգային անվտանգության առաջվող խնդիր է, որովհետեւ մեր պաշտպանունակությունը կամ մեր պաշտպանված լինելու կարողություններն են փոքրանում։ Բայց եկեք տեսնենք, որ այսօր աշխարհն այնպիսին է, որ տարածությունները կրճատվում են եւ բնական է, որ պետք է նաեւ դիտարկես անձի ինքնաիրացման, այսինքն մասնագետի նաեւ ինքնաիրացման խնդիր այստեղ կա եւ այս առումով բնական է, որ մենք կառավարման համակարգի արդյունավետության խնդիր ունենք եւ բնական է նաեւ, որ աստիճանաբար մեր կառավարման համակարգում այն մարդիկ, ովքեր ունեն հրաշալի կրթություն եւ ոչ միայն հրաշալի կրթություն, այլ նաեւ կենսագրություն, այս երկուսը իրար հետ անկասկած պիտի զուգորդվի, նրանք պիտի ունենան ավելի մեծ դերակատարում ոչ միայն մեր պետական կառավարման համակարգում, այլ ընդհանրապես կառավարման համակարգում, դա կլինի բիզնես ոլորտ, կլինի մշակույթ, կլինի ուրեմն կրթություն, կլինի ընդհանրապես պետական իշխանության այս կամ այն մարմին։ Եվ այստեղ ես իրոք համամիտ եմ ձեզ հետ, որ կարծես թե մի փոքր մենք դանդաղում ենք այս առումով, բայց եթե ուղղակի գնահատելու լինենք ուրեմն այս ամբողջ իրավիճակը, կասեմ նաև, որ քայլեր անկասկած արվում են եւ ես կարծում եմ, որ եթե տարիներ առաջ, երբ գիտեք, որ որոշակի սոցիոլոգիական հարցումներ էին արվում, թե ում եք համարում հերոս Հայաստանում ձեզ համար, եթե նշում էին այս կամ այն օլիգարխի անունը, ապա համոզված եմ, եթե այժմ ուրեմն այդպիսի հարցում անցկացնելու լինենք, ապա հերոսների շարքում անկասկած տեղ կգտնի, ասենք, Ռուբեն Վարդանյանի անունը, ով ունի հրաշալի կրթություն եւ ում ծրագրերը միտված են հենց այն նպատակի կատարմանը, ինչի մասին մենք խոսում ենք, ասինքն կիրթ կադրերի առկայություն եւ առավելագույնս ներգրավվածություն կառավարման համակարգում։ Իսկ օրինակ մենք գիտենք կա լույս հիմնադրամը, չէ, որը հենց մեր պետությունն է ֆինանսավորում մեր կադրերի, մեր տաղանդավոր երիտասարդների դրսում սովորելու հնարավորությունը, բայց մենք ունենք մեխանիզմ, որպեսզի վերահսկենք նրանց վերադարձը, թե այդ խնդիրը դրված չէ ընդհանրապես։ Գիտեք, ես կարծում եմ հետևյալը, որ այդ որ ասում ենք մեխանիզմ, ըստ էության մեխանիզմը պիտի լինի հետևյալում, որ մարդիկ, ովքեր ընդունվում են վարկանիշային բարձրագույն ուսումնական հաստատություններ այլ երկրներում, մենք ինքներս այստեղ ապահովենք որոշակի ոչ միայն աշխատանքով, այլ այնպիսի աշխատանքով, որը ապագայում կթույլատրի հրաշալի կրթություն ունեցող անձանց կարիերայի որոշակի աստիճաններով ուրեմն բարձրանալուն կամ վերելակին, այսպես ասեմ, եւ այդ վերելակը ի վերջո ամենակիրթ մեր քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության, հասցնի կառավարման ամենաբարձր մակարդակներ։ Այո, այստեղ մենք կաղում ենք, ես համամիտ եմ ձեզ հետ եւ հենց այդ վերելակ համակարգի, կարծում եմ, որ այդ վերելակ համակարգի ներմուծումը ի վերջո մեզ կհասցնի այնտեղ, որտեղ որին մենք արժանի ենք, ասինքն մենք արժանի ենք ավելի լավ կյանքի, մենք արժանի ենք, որպեսզի այն կիրթ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր
պետք է որոշումներ կայացնեն եւ այդ որոշումներով պայմանավորված պիտի լինի Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ապագան, այդ մարդիկ ոչ հեռու ապագայում հնարավորություն ունենան կայացնելու այդպիսի որոշումներ։ Շնորհակալություն, պարոն Վարդան, ցանկանայի խոսել գիտություն կրթություն կապի մասին եւ արդյոք ինչքանով է մեր տեղական գիտության արդյունքը ներդրվում տեղական շուկայում եւ կրթություն գիտություն կապը ամուր է գործում է թե իրարից կտրված առանձին զարգացող բնագավառների են վերածվել Հայաստանում։ Ես ներողություն եմ խնդրում մի փոքր անդրադառնամ մարդկային հարցին, որտեղ ինձ համար դա շատ կարեւոր հարց է, հետո վերադառնամ դրան։ Այո, շատ կարևոր մարտահրավեր է, երբ որ մեր մասնագետը գնում է։ Եվ մենք այսօր ականատես ենք լինում նրան, որ ցանկացած բնագավառում մասնագիտական օգնություն ստանալու համար մարդը իր հնարավորություններից դրդված կամ գնում արտասահման կամ թեկուզ եւ հրավիրում լավագույն մասնագետներին։ Այսօր դա լուրջ խնդիր է։ Այսօր որպեսզի մենք կարողանանք կրթությունը համարել օբյեկտիվ, արդյունավետ, մենք պետք է պատրաստենք այնպիսի մասնագետներ, որոնց վստահենք եւ մենք գնանք այդ մասնագիտական օգնությունը ստանալու։ Դա կլինի բժշկության բնագավառում, տնտեսագիտության, իրավաբանության բնագավառում, սակայն այստեղ մենք ունենք երկրորդ խնդիրը, նորից որպես մարտահրավեր։ Եթե կա ուղայած տեղաշարժ, միգրացիա, մեր մասնագետները գնում են այլ երկրում կրթություն ստանալու կամ վերապատրաստվելու, ապա ինչու չստեղծել պայմաններ, որպեսզի դրսից էլ մեր մոտ գան։ Տեսեք, սա ինչ որ ձևով կկոմպենսացնի այդ արտահոսքը, համապատասխան մասնագետների արտահոսքը։ Ունենք այդ հնարավորությունները մենք, գիտեք, մենք ունենք որոշակի ճյուղեր, որտեղ հատկապես նանոտեխնոլոգիաների բնագավառը, հաշվողական տեխնիկայի բնագավառը, մենք կարող ենք այդ բնագավառն ու ներառական կրթության բնագավառը, որը արտասահմանի համար, դրսի համար նշանակալից է, մենք կարող ենք այդ ուղղությունների վրա հակառակ արտահոսք առաջացնել։ Սա մտածելու խնդիր է, սա նպատակադրվելու խնդիր է եւ որոշակի գործունեության ձևեր մշակելու խնդիր է, որպեսզի մենք հասնենք դրան։ Հիմա երկրորդ հարցին՝ գիտության եւ կրթության կապը։ Ես գտնում եմ, որ չկա կրթություն առանց գիտության։ Եվ չկա նաև գիտություն առանց կրթության։ Սրանք երկու անկախտելի միասնություն ունեցող գործընթացներ են իրար հետ։ Եվ որպեսզի մենք ապահովենք լավագույն միջազգային չափանիշներով կրթություն, մենք անպայման այդ կրթության հիմքում պետք է դնենք գիտությունը։ Եվ ես այստեղ ուզում եմ մի փոքրիկ շեշտել, որ վերջին տարիներին հատկապես մեծ ուշադրություն են դարձնում բուհերը այս գործընթացների վրա, հատկապես հավատարմագրման գործընթացների հետ կապված։ Ձգտում են հետազոտական համալսարանների դրսևորմանը, առաջացմանը, եւ այդ է պատճառը, որ հավատարմագրման գործընթացում գիտահետազոտական ֆակտորը, գործոնը նշանակալից դեր ունի, որովհետեւ ամբողջ կրթության բովանդակությունը պայմանավորված է նաեւ գիտական այս գործընթացով։ Եվ ես պետք է ասեմ, որ կան բուհեր, այդ թվում նաև մանկավարժական համալսարանը, վերջին տարիներին գիտության եւ կրթության կապի վրա մեծ ուշադրություն է դարձնում, հատկապես մագիստրոսական կրթության ատենախոսական թեզերի հետ կապված։ Պաշտպանվեն այնպիսի թեմաներ, որոնք պետք է ներդրվեն հատկապես մանկավարժական կրթության համակարգում, ատենախոսական թեմաները, այո, մենք հիմա դրա վրա մեծ ուշադրություն ենք դարձնում։ Եվ երկրորդ կարևոր առանձնահատկությունը, ցանկացած հետազոտություն, դա պետք է նպատակադրված լինի։ Ինչին է ուղված կատարված աշխատանքը, դա կուրսային աշխատանքի մակարդակից սկսած մինչև ատենախոսական թեզի մակարդակը, որտեղ պետք է ինքը մտնի շրջանառության մեջ, ինչ արդյունք պետք է տա կատարող անձնավորությանը։ Սրանք խնդիրներ են, սրանք հարցեր են, որոնք այսօր մեծ ուշադրության կարիք են ազգում։ Եվ մենք տարեստարի նկատում ենք, որ գիտության վարկը բարձրանում է։ Մենք տարեստարի նկատում ենք, որ այս բնագավառում անհրաժեշտ է մեծ ներդրումներ, միանգամից կատարվող ներդրումներ, որոնք կբարձրացնեն նաև կրթության արդյունավետությունը։ Երբ որ մենք ասում ենք կրթության եւ գիտության կապ, մենք չենք հասկանում դա բարձր մակարդակով, Նոբելյան մրցանակակրի կամ դոկտորի պրոֆեսորի մակարդակով։ Մենք դա հասկանում ենք տեղական խնդիրները լուծելու, այո, դպրոցից, ուսանողական մակարդակից, բակալավրիական մակարդակից, մագիստրոսական մակարդակից։ Եթե այս խնդիրները լուծվեն այս մակարդակներում եւ մշակույթ ձևավորվի, գիտության ուսուցման կապի մշակույթ ձևավորվի, ես գտնում եմ, որ կրթությունը իր արդյունավետ լուծումը կստանա։
Շնորհակալություն, շնորհակալություն եմ ցանկանում հայտնել հրավերը ընդունելու եւ հետաքրքիր զրույցի համար։ Ցավոք սրտի մեզ հատկացված ժամանակ ավարտվեց։ Այսպիսով, սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա մեր թեման նվիրված էր կրթությանը, կրթության հիմնախնդիրներին եւ կրթության բովանդակությանը։ Մնացեք հաղորդությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։